Նիկոլ Փաշինյանի Facebook-յան էջում Դավուշի մարզի ոսկեպարի բնակիչների հետ մարտի 18-ի ունեցած հանդիպման այս տեսագրությունը, որը դուք հիմա տեսնում եք ձեր էկրաններին, ապամոնտաժված եւ հարմարեցված է Փաշինյանական ոճին համապատասխան։ Փաշինյանը չի ցուցադրում այն կադրերը, որոնք իրականությունն են ներկայացնում։ Նախ ժողովրդից հավաքել են հեռախոսները, որպեսի ոչ ոք չկարողանա նկարահանել չձայնագրել։ Այս տեսանյութից պարզ է դառնում, որ Փաշինյանը նախ փորձել է համոզել մարդկանց համաձայնվելու գյուղերը հանձնելու իր դավաճանական ծրագրին, հետո տեսնելով, որ մարդիկ դեմ են արտահայտվում նրա մտքերին, նա Լենին Քեմալ Հայակորցյան պայմանագրով գծած քարտեզը ձեռքին ուղիղ սկսել է սպառնալ ոսկեպարծիներին, ասելով, որ եթե դիմադրություն լինի, Թուրքիան, Պակիստանը, Ռուսաստանը եւ Իսրայելը հոկտեմբերյանի կողմից կմտնեն գյուղ։ Ահա սա է Նիկոլ Փաշինյանը։ Ասաց, եթե չհանձնենք գյուղերը, չտանք, պատերազմ կսկսվի եւ հետագայում ինքը չի կարողանա նայել ձեր աչքերին, երբ որ Երևանի կենտրոնում իրեն հանդիպեք։ Քույրիկ։ Դա իր ասելու չի։ Դա իր ասելու չի, պետքա ժողովուրդը օդի կանի։ Ոսո Պաուշը ինքը օշի դայնացա։ Ու պատրաստա կռվի։ Ուտո ոչ ոք չկասկածի դրա մասին։ Տաուշ ինքը պատրաստա կարի, մենակ գանան տաուշին ասին զենք, հա, զինը, որ ժողովորդ ինքը կոնկրետ ինքը այնա ասին կրվի։ Այսօր ես ունեմ ստեանցիալ, աղբեր ունեմ կործրած, հեր ունեմ կործրած, ռողբերտի ունեմ կործրած, ես խի պետք է թողեմ, խի պետք է ես, որ կան մտան ասին պղծեմ, չեմ թողելու, ես ինչքան կապրեմ, կմերնեմ ստեմ, ապրելու մերնելու։ Ստե Նիկոլ չկա, ուզում է կա, սա մեր հող չուրն է, մենք տալու բան չունենք։ Մենք կրվով տենք պահել, որի ձև չի է լելում, ու դիշվեց մի բայց։ Մենք աստված ոչ անեն, որ պատերազմ չլի, համի ես պահելուն է, ես ինքս, իրեք հատ փոքր երեխա, երանի եմ տալի կրիվնի, թե չէ իսկականից սա ստիմենակ ես գյուղի կամ կողի գյուղի կամ Տավուշ մարզի հարց չի, Հայաստանի հարցն է, ես անտառներով հելավ գիրովականի գլխին, պետք է հասնի Երևան, որ ժողովրդին տակնան։ Փաշինյանն ասում է, ոչ խառնասմայում նա սա ասում է, հա, քուննա, վերցրու։ Էկել ասում է, մի երկու ճանապարհ էլի։ Այդ մի երկու ճանապարհով Հայաստանի մեջքը կոտրածա։ Բաբշե է կոտրում։ Ոսկեպարծին իր էս գանգատները անհանգստությունը հայտնես Նիկոլ Փաշինյանին, ի՞նչ եք ասել, ի՞նչ եք լսում։ Փաշինյանին տոչնի ասեմ, տոչնի ասեմ։ Ուզում ա ես իմ ինչ։ Իրան ցեխն են կոխել հանել։ Ցեխն են կոխել, հանել, հեռախոսները թափել ենք նոր մտել մեջը, որերան չնկարենք։ Ես վախելու բան չունեմ, իսկականից եմ ասեմ, վախելու բան չունեմ։ Եթե պետք կլի, եթե պետք կլի, եթե պետք կլի, կռվի դաշտա, մի հատ անօրինական զենք կճարեմ, կխփեմ ինան, դրանից էլ չեմ վախում։ Թող ինձ տանեն, նստացնեն։ Եթե իմ հայ ազգին պաշտպանելու համար ինձ տանելու են, նստացնեն։ Թող տանեն։ Իսկ եթե ասում եմ, եթե մենք այսօր ասենք, որ որևէ զիջման չենք գնում, ընդամենը մեկ շաբաթից Թշնամին պատերազմ կսկսի, դրան Տավուշցին, օրինակ այստեղ հիմա դուք կարող եք դիմակայել։ Մեր Հայաստանի ամենաբարելավված դիրքերը Տավուշի դիրքերն են, ամենակահավորված, որ կարանք ըստի ջարդենք իրան, ջարդենք, ասում ենք կռիվ ենք ուզում, ասում ենք բոր հետևից մտնեն, վախում է։ Դե պելա, բերեք մեր Հայաստանի մենակ, որ մնացել է մի քիչ պին դիրքեր, Տավուշի մարզի դիրքեր, ես էլ տանք, հետո գնանք գիրովական, մի տարի լավ էլ ապրենք, գիրովականցոնց հետ ջոգենք, որ արդեն եկելա, նոր որոշենք ինչ ենք անում, կամ Երևանցոնց հետ, մեր քաղաքի ապրող ժողովուրդին տակը չի անում, ոնց որ մեզանից առաջ չէ, ասենք Արցախեր կամ Սյունիքեր, Ստիերներ, ասում է աստված ոչ անի, կռիվ չի լինի, մենք ինքներս մեզ խաբելով, աստված ոչ ասելով գնում ենք, մինչև երբ դենց ասենք, հիմա եկել է, ես իմ կաշի վրա ազգում եմ տա, վաղն էլ դու ես։ Դուք երեխաներ ունեք, ասացիք, եթե ի վերջո նման որոշում լինի, ի՞նչ եք անելու, շարունակելու եք այստեղ մնալ, թե ինչ պիտի անեք։ Ոնց կարամ մնամ, քույրիկ, ես ասեմ, դա անհնար իմ բանա, ոնց կարաս մնաս, գալիս է, հա, հենց գյուղի վերևը ինքը իրա դրոշակը խփի, դրոշակը տեսել եք հայկական տրած վերևը, գալու է հենց ընդեղ խփի, Նիկոլի ասելով այն պետքա տանք, գալու է հայկական դրոշակը հանի, իրանը խփի, ես ոնց երեխա պահեմ ստի։
ինքը դա ընդհանրապես չեն կարակա։ Եթե ոսկե պարը տաուշը թե գուզով շի կայնացրը, չի կարակա։ Բացառված բան է, թե էլի։ Այսօր եթե մենք ամեք ես մեր հերթին ասենք թողենք հեռանական փախնենք, այդ պարս բանակ կա, բայց մենք փախնելու մենք տարբերակ չունենք, մենք պետք է մանանք, մեծ ու մանուկ մենք պետք է դուրս գանք, կամ կտորվենք, կամ պետք է առաջ գնանք, մենք էլ վարիանտ չունենք։ Այսօր այդ է հարցը։ Երեկ եկել այստեղ ի՞նչ է, եկել ժողովրդին, եկել ղավարի տանը, որ պետք է այս հողերը պետք է տվա։ Բայց չկա տես բան։ Երաշխիք էլ չկա, բայց մենք հետո, հետոն էլ ասում է, դե երաշխիք չկա, բայց հույս կա, հույսը որն է, հույսը որն է։ Ասենք հիմա Հայաստանի անի, ու լա դարշանը կտանակ, ասենք իր ասել են են ծակյալի, չորսն էլ հիմա տալիս, չորսն էլ քիչ հետո ազում տա։ Բայց այսօր մեկ էլ եմ ասում, մենք բան չենք անելու, ասենք կոնկրետի կաղնած ենք, այնքան մեզ զինի, մենք կրվող, ովշի մենք կրվող, տավուշ ինքը կրվողա։ Պրոստո կարողա ինքը ինեց անի, որ դաժե զորքին սպեցյալնի հետ քաշի, ասենք մեզ չզինի, պարսմանա դարդեն ինչ կարա ալնի։ Բայց եթե այդքան պետքա ինքը սրիկ ալնի, որ պետքա զորքին հետ քաշի, ու մեզ զենք չտա, որ մենք չկանակ պաշպանենք, հետա, ինքը կալնի սրիկա։ Մեր գազատարը, մեր գազատարը, մտնմա Ադրբեջանի տարածքի մեջ, Նիկոլի ասելով, գազատարը շատ չնչին բան է, մենք Հայաստանն ենք գործանում։ Պետ գիտենք, որ Հայաստանին պետք չի քաղաք։ Հեքուց է լիրանք են մեր պես։ Էլի իր առորյով է ապրել, տտենց ալնել, 44 օրը պատրազմը վաղթ ոնց էր, որ Երևան մարդիկ հարսանիքներ էին անում, էլի հետ նույն կլուբներն աշխատում էր, մարդիկ իրանց առորյով են ապրել, ու էլի նույն պատմությունն ալնել։ Թող մեզ զինեն, մենք մեր հողը կպահենք, մեզ պետք չի, մեզ զինեն, մենք կպահենք մեր հողը, լյուբոյ գեղ իր հողը կպահի, այս ազգին Պերուտ սարքեց հավիճուտ, այս ազգը հզոր ազգա, մենք թույլ ազգ չենք, մի մարդս 100 հատ թուրք արժենք, բայց ստորացրուց, երեկ եկավ ինչ ասեմ, Պակիստան հարցակվիլտի, Թուրքիան հարցակվիլտի, ռուսը հարցակվիլտի, ռուս խետի մեր վրա հարցակվիլ, մի սրիչը հարցակվի։ Հա, ռուսյան ուննա տալի, որ ռուսն էլ է հարցակվելու։ Ում դիմենք էլ։ Ուրեմն պետք է այնից անեիք, որ դու այսօր ռսիթերի տակից լավ հսկացանք էլ, մենք չի մսենք կուրսի ենք հասկանում ենք, որ ռուսն է, բայց դու մի քիչ լա միար կարգ մոտեցում ցուցաբերել, ռսինի կատմամ ու նոր դարշը։ Դու էլ մի անգամ ես ասում եմ, կնում եմ ասում ՆԱՏՕ-ն, ՆԱՏՕ-ի թևի տակնեմ, դե ՆԱՏՕ-ն է քեզ էլի, ինչ ասես քեզ ՆԱՏՕ-ն, ինչ կանում ասում եմ, ես ՆԱՏՕ-ն էլ չի հույս, բայց դե քեզ ՆԱՏՕ-ն էլ չի հույս, քեզ ոչ մեկ մնացել ենք անդեր։ Ցավալի նրան եմ, որ այսօր Պոստավիկին, ինքը որ այսօր Պոստում, այսօր դու քեզ եղանակը տեսնում ես, ինչ եղանակա, չէ՞, որ այսօր բարեկներին կրկնակի անգամ վարձատրում են կատարել, ու այսօր Պոստի կայնած տղերքին վարձատրում չեն կատարել։ Այդ ցավալին դրան եմ, եկել ասում ես փողի խնդիր չունեմ, եթե դու փողի խնդիր չունես, քիչ ես դու 4 տարիա զինվը, ի՞նչ է պատճառով չես զինվել դու, եթե դու փողի իրականում խնդիր չունես, դու տնում ես ըտե ձե պարլամենտը, ասենք ըտե բաներ եք անան, ասենք ի՞նչ են կոչում դա, պարկեր, չէ, պարկերավաճաններ եք դուք տալի, ու մա ես տալի, պարկերավաճարը դու Պոստի կայնած տղեքին, որ այսօր նրանք են մեր ոբշի սահման Հայաստանի մեր ոբշի պահան, դու պարկերավաճարը դու խես իրանց տալի։ Ինքն ասում է, որ սահմանազատում եւ սահմանագծում լինի եւ արդեն պետական սահման ունենանք, դա լինի սահման ոչ թե շփման գից, մենք կարողանանք միջազգային հանրությունից արդեն պահանջներ ներկայացնել, քանի որ սահմանից սահման կրակելը թույլատրելի չէ, շփման գծից շփման գից կրակելը օրինաչափ է։ Դե ցավը տանը մեր եկել այստեղ, ասում է, մենք իրանք կգրած այդ հարցը տվենք, ասենք բանամա, որ գյուղներ Շուրնուղի, հա, Շուրնուղի մոտ, ասում են կրակոց, ընդ է կրակում են, բան, ով ասում ասում ասում, որ կրակում են, ժողովուրդը լավ են, ապրում են, դες բան չկա, ու այդ նույն բանը պատմություն ըլնելու ասթե, մեր մոտ, այդ նույն Շուրնուղը ըլնելու է մեր մոտ, այսօր լրի որ ես տնում է ճանապարհի փակումա, մենք Իջևան գնալու համար, այսօր, եթե մենք կարում ենք ասի մի քանի կիլոմետր ասթեց Իջևան պրամոլ գնանք, մենք պետք է արդեն եկա կրուգներ, մի 200 կիլոմետր ավել գնանք Իջևան,
Nu e net, nu e berian. E ce ma? E sot, vor inca, pana, e ca la inciana. Chakuche, vechea la țări, o tuse, e ca joa urgea, sense, pastorul este chakuche. Ai în sare în cari. Ai în sare când alt intern stai. Ai în sare că hâncă în alu an stai. Nicolin case ca era Antonic et stegapri. Amenor. Ai în sare în deh. În deh meng hașcarune. Mer tăier că melit sa tăier că hăfelen. În deh o elan să nu mă merg gazi trube. Hariț un metru nerche vin că în stelua. Erevan gazaun în alu. Iete huisuni ur. Anna în tacanalu, a cita canalu. Նշենք, որ Նիկոլ Փաշինյանի Facebook-յան էջում հրապարակված տեսանյութերից թվում էր, թե ոսկեպարտիները համաձայն են իր հետ, սակայն այստեղ գյուղի բնակիչների հետ խոսելով հասկացանք, որ նրանք դեմ են արտահայտվել Փաշինյանի բոլոր մտքերին, խնդրել են զինել իրենց, որպեսզի իրենք կարողանան պահել իրենց հողը։ Նշենք, որ նրանք պատմեցին նաև, որ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ իրենց հեռախոսները վերցրել են, որպեսզի որևէ բան չձայնագրվի կամ չնկարահանվի։ Եղելեք, հա, կխնդրենք հանդիպմանը ներկա մարդկանցից որևէ մեկը ասի, թե ես շուտ գնացել եմ, տղերն են մնացել։ Ա թե քո Շերևա գողակի պատմեք կադրում Շերևալու դեպքում։ Չէ, չեմ տա։ A ceas în camă, tu să te lăpărțe la asta, nu? Noi la părțele nici ca la în cană, goci mi-a. Istența ta. Zenc vir cu nec, tu zenc tu vă să. Uri și el tu câte sunt numec? De te ca el mie, tu du-l tentar. Nini care. Menc ce-n care asem, că arajum spasmânc. Eu recor, că spasem că te năgânceam. Am înainte de pe zici, mă, ne da, drama banuțeană de mec. Tu cu zec ți-ai hovătan? De mec, el ce-am cu zumele? Իրան սպրոսկոր եք, իրան սպանն է իմպերել, որ չլ ուսաբան են, իրան սլրատվամի չոսն է իմպերել, որ ծույտ չտան, իրան սլրատվամի չոսն է իմպերել, որ ծույտ չտան, այսինքն իրանց ուզած պահերը ու ականատեսներ լանք, որ ծույտ տվին, իրանց ուզած պահերը. Մեր ժողովրդն էլ կատեգորիկ էր եք սաղ ամբողջ գյուղով կանգնել են, որ ինքը ստեղից գնա, մենք տալու բան չունենք. Ձենքով կլի, թե ձեռով կլի, թե ինչով կլի, պաշտպանենք մեր գյուղը։ Այսինքն ինքը այն ընդունելությանը չի արժանացել, որը ի սկզբանե արդեն։ Չէ, չէ, չէ։ Լավ տրամադրությամ եկա, որ կակ բուտ, որ լավ է ընդունելու ժողովրդը, բայց նաբարոտը նա։ Ասում եմ, որ պատերազմ լինի, չենք կարողանա դիմակայել։ Մենք միշտ էլ կարողացել ենք պատերազմին դիմակայենք։ Մեր ղեկավարությունը չի ուզում, որ մենք պատերազմի մասնակից ենք։ Միշտ էլ չի կարեցել, դրա համար էլ եմ ետ նույն բանն ասում։ Դասելով չի, նա եթե ասում է մեզանով պետք ասի, մենք էդ չենք ասի։ Ասում էր, որ եթե պատերազմ լինի և պատերազմի արդյունքը ցանկալի չլինի, ինքը այսինքն վստահ էր, որ լինելու այնպես, որ հակառակորդը պատերազմով է գալու և վերցնելու գյուղերը։ Պատերազմ ենք սկսում, իրանք հոկտեմբերյանից մտնում է։ Ավել լավ պատերազմ ենք մենք, պատերազմ մտնում է, եթե ըստ իր ասելու, եթե ըստ ինչ որ մենք դիմադրություն բան ինչ որ մենք կազմակերպում ենք, Թուրքիան, Պակիստանը, Ռուսաստանը մի հատ էլ կարելի է որներ Իսրայելը։ Հոկտեմբերյան կողմից մտնում է։ Դուք ինչ կարծիք ունեք։ Մտա թե ինչ ասես, որ ինչ կարծիք ունեք, ասավ թե թոգի բերմեք խեղտվեք։ Թոգի բերել են մի, թե եպտեն խեղտվել գիտե ոչ։ Ելք տեսնում եք։ Ինչ։ Ելք, հնար, կար, տեսնում եք, ես ամենից դուրս կարում։ Ոչ, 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 որ ղեկավարը ծերտայա, ոչ շով էլ երկ չի կարատել։ Կալչեք կեղեք, կեղեր նիչոր լուանդերնենք, մեր կուշտ կալչեք, մեկ ինչ անենք։ Եկենք լսենք ձեզ, ձեր կարծիքը լսենք։ Մացար կարծիքը, մացար ինչ տես անենք, ինչ ոգ ու տես տալ ինձ։
Ոչտե, ես գյուղնա դատարկում, 100% դատարկում, 4 գյուղ հայկական դատարկվում է, ու հետև մնում է մենակ Վանաձորը։ Ոչտե, սուրահ դատարկում, այլ ես այս արարողությունից հետո միջև հետո դատարկվելու է, հետո թուրքերը ասեին թե այն վաղտը, ասեին ձեր կեղն ու բաղանիս որ լայն ոչ, մեկ կիրովական ենք հասնը միարով, ես ենց կարջ, անտարներով, հեմի մեր կյուղը տալիս է, որ կիրովական էլ հետը տա, էլ ինչ են, կիրովական չետո էլ դեղ մի թուք ինչ կանեք կանեք։ Ասմա, որ չանի ես ամենը պատերազմ կսկսվի։ Պատերազմ մանխուսապելյա, ըստ իրան, եթե ինքը կա։